տարբերություն շատ էր, շատ լավ պատկերացնում են մարզպետ արաններում ինչ ծառայություն է իրականացվում եւ յուրաքանչյուր քաղաքացիական ծառայությունը դեռ պաշտպանված է օրենսդրությամբ իհարկե մարդիկ ովքեր կաշխատեն օրենսդրության շրջանակում խնդիր չեն ունենա իսկ մարդիկ ովքեր ի վիճակի չեն լինեն բաժների բավարարել որ պարտավոր են բավարարելու ցտես բան մարզպետ Գյումրին համարվում է անդիմադիր քաղաք իրաքի մարզում ամենալավ քաղաք ես միշտ մտածում եմ որ յուրաքանչյուր մարդ իր աշխատանքով առավել եւս կուսակցական մարդ է իր ճիշտ աշխատանքով պետք է ապավիր կուսակցության համար քվեներ ուրիշ ժողովուրդը շատ է սիրում նույնիսկ երբ ես ձեզ վստահ եմ որ հետագայում ինձ ավելի շատ կսիրես ես շատ լավ շնորհավորում եմ ձեզ բան մարզպետ ես ճանաչում եմ վերցրեք մտների ծնվել եմ ապրել եմ ապրում եմ ու պիտի ապրեմ այդ մարզում նախ ջան մենք գնանք լևոն մխիթարյան